Մի քանի օր է հետևում եմ, այնպես գրառումներ եմ անում, որ հիշեմ բոլոր այն մտքերը, որոնք հնչել են այստեղ, որովհետև կարծում եմ, որ անդրադարձի կարիք կա, առավել ևս, որ իմ անունն էլ է արդեն հաճախ հնչում։ Հերթով գնամ, նախ ուզում եմ դիմել պատգամավորներից Արաքնյազ Մանուկյանին, որը ցավոք սրտի այստեղ չէ։ Կարծում եմ, Տիկին Մանուկյանը կարող է իր խմբակցության գործընկերներից շատ լավ օրինակ վերցնի, որտեղ մենք ունենք այդ գործընկերները, որոնք բավականին փաստարկված եւ բավականին ժիրուն ելույթներ են ունենում, շատ կարևոր հարցեր են բարձրացնում ու պարտադիր չի աչքի ընկնելու համար ինչ որ շեշտել, այս ինչը սոված էր, դեր հետևի նստած էս ինչը, այդ ինչը չէր սոված, Ալենը չէր սոված, սոված էին այն բանակի զինվորները, որոնց թիվը հազարների է հասնում եւ խոսքը տենց սիրունացնելու համար, չգիտեմ, ադամանդ ստանալու համար պետք չի պարտադիր ձևով, նման ձևով արտահայտվել այստեղ։ Պարոն Մանուկյանի ասածը ընդհանրապես վերջնականորեն ինձ համոզեց, որ ես պետք է ելույթ ունենամ։ Պարոն Մանուկյան, այդ որ ասում եք, այդ արժանապատվության հարցը ծեծ են կերել, հաց են ստացել, կերել են, այդ տրամաբանության մեջ էնա, որ բենզինը գողացել են, բտղական չի, մի ասա, որ բենզինը գողացել են, բայց այսի տարան դելա, որ դու գործտվող չես, չէ, այտենց արեցիք, այտենց Արցախը այտենց հանձնվեց, Արցախը չհանձնվեց, այն մասը, որը որ գրավել են, այդտենց այդ տրամաբանության մեջ հանձնվեց։ Երբ որ պարոն Վարդևանյանը ասում է, ամեն անգամ ինձ էլ հաճույքով շեշտում, ասում է 2008 թվականի մարտի 1-ին հող չի հանձնվել։ Գիտեք, երբ է հողը հանձնվել, այդ որ դուք ասում եք հանձնվել, դրան եք անդրադառնում։ Երբ որ զորքը բանակը Ղարաբաղից բերում էր Երևան, որ մարդ գնդակահարեն, երբ որ Արցախը բանակցային պրոցեսից դուրս էին թողում, այդ ամեն ինչը մի օրվա մեջ այսպես չի արվում, ու դրա համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դա հասկանալով գնացին եւ քվեարկեցին այս ուժին եւ քաղաքացիական պայմանագիրը հաղթեց, որտեւ այդ ասելիք իրանք մեզնից լավ գիտեն, ձեզնից լավ գիտեն, այդ մի օրով չի արվում։ Կարող եմ նման օրինակներ շատ բերեմ, անընդհատ սուերի օրինակն եմ բերում, լավ, եկեք այլ օրինակ բերեմ, կարամ ժեշտից կոկոշների օրինակը բերեմ, եկեք համադրենք սուն, որը չհասցրեցինք ինչ որ մասով համալրել, եւ բանկեի այն ժեշտի կոկոշները, բայց դրա մասին եկեք հետո հիշենք։ Այնքան ճիշտ ասեց պարոն Մամիջանյանը, որ ճիշտ է մեզ էր ասում, բայց այնուամենայնիվ շատ ավելի կիրառելի այս կողմի վրա, երբ ասում է, դե որ մի բան ասում եք, հիշեք, որ էլի ասելիք կա, իհարկե կա, այս կողմը այնքան ասելիք կա, երեք ազգային ժողովի գումարում կհերիքի։ Այդ որ, հա, առիթից օգտվելով մեր գործընկերներին, ԲՀԿ-ի հետ, ովքեր որ համագործակցել են կամ անդամակցել են, օրինակ են բերում, այս կողմում նստած, այլ քաղաքացիական պայմանագիր կա, դաշնակցություն կա, այլ կուսակցությունների ներկայացուցիչներ կան, եւ այլ եւ այլ, այդ օրինակը խեք բերում ստեղ նստածների մեջ, դրա օրինակները տասնապատիկ են, տասնապատիկ, աս չեմ ուզում, ուղղակի հարաբերություններ կա, ընկերներ կան եւ այլը, չեմ ուզում օրինակ բերեմ, ասեմ ում մոտ օրինակ հիմա դուխով գլխակ կա ստեղ նստածների մեջ, նավսյակի պահած շկաֆի մեջ, վստահ եմ կլինի։ Պարոն Օհանյանն ասում է, ծառայում էր այս ինչ տեղը, ես պարոն Օհանյանին ասեցի, ուզում եմ բարձր ասեմ, ես ծառայել եմ համասարանից հետո, ծառայել եմ հոկտեմբերանում, որ ուսումնական զորամասը, եւ երբ որ ինձ ուղարկել են հորադիս, իմ հայրը մահացել է, եւ այն օրենքի բերումով, որ միակողմանի ծնողազուրկ եմ, ես վերադարձել են ինձ նույն ուսումնական զորամաս, հենց որ պարոն Օհանյան տենց է ստացվել, բայց այդ որ ասում եք պարոն Մանուկյան, մոռացա ձեր նշումների, ձեր հետ կապված նշում է արել, ինչի համար եք ասում, բանը, ներողություն եմ խնդրում, հա, որ ասում եք ձողերի մասին հարց է հնչում ստեղ, հարգելիներս, մենք շատ իրոք, բոլորս շատ ծանր ենք տանում, չէ, ձեր մասին չեմ ասում, պարոն Նազարյանը հարց բարձրացրեց, կախված զոհերի թվերի հետ, մենք շատ ծանր ենք տանում, երբ որ դուք ասում եք 5000, անկեղծ ասում եմ ձեզ, որովհետև մենք այդ 3800 թիվը, որ այսօր կա, մենք իրանցից յուրաքանչյուր հետ մեռել ենք, մենք իրանցից յուրաքանչյուր հետ գնացել ենք այն աշխարհ հետ ենք եկել,
ու մեր հետ մեր համակարգացիները։ Խնդրում եմ ձեզ, մարդկայնորեն, որպես հայը հայ, եկեք մեր ցավը չավելացնենք։ Եկեք այդ բանը չանենք։ Կճշտվի թիվը։ Մեր իշխանությունը հայտնի է նրանով, որ մենք մշտապես մաքսիմալ բաց ենք եղել եւ մշտապես այդ նույնիսկ այդ բացելները մեզ վնաս է տվել։ Բայց եկեք այդ ցավը ինքներս մեզ չավելացնենք։ Ուղղակի մարդկանորեն խնդրում եմ։ Թերևս այսքանը եւ ուզում եմ եւս մեկ անգամ շեշտեմ, որ այն գործելավոճը, որը որ մենք այսօր բոլորս որթեգրել ենք, կարծում եմ շատ օրինակելի է եւ խնդրում եմ ձեզ շարունակենք տեղից իրար հետ վիճել, իրար հետ իրար ընդհատենք։ Ես մեր բոլոր գործընկերներին եմ խնդրում, նաեւ քաղաքացիական պայմանագրի իմ գործընկերներին, խնդրում եմ շարունակենք հանուն Հայաստանի Հանրապետության եւ հանուն մեր ժողովրդի։ Եվ եւս մի բան, ես այսօր հանդիպել եմ Արցախի ազգային ժողովի նախագահի հետ եւ ինքը խնդրել է փոխանցեմ ձեզ, որ ինք իրենք համարում են, որ Արցախի հանձնաժողով են համարում 107 պատգամավորներին, այս բոլոր ներկայացուցիչներին եւ այդպես են տեսնում ազգային ժողովի աշխատանք։ Շնորհակալություն։ Պարոն Թոմասյան, պարոն Խաչատրյան, ձեր ուշադրությունը եմ ուզում հրավիրել։ Մենք 2022 թվականի պետական բյուջեով 352 միլիոն դրամ կամ մոտ 8%-ով ավելացնում են կադաստրի կոմիտեի հատկացվող գումարները, եւ բացվածքով այո, երևում է հիմնականում շենքային ապահովվածության բարելավումը տեղի ունենում, ինչպես նաեւ ռեֆերենս կայաների կառուցում։ Ես ուզում եի հասկանալ այս ավելացումը եւ ընդհանրապես այս կապիտալ շինարարությունը որքանով է նպաստելու գործարարությամբ զբաղվելու համաթվի սեփականության գրանցման բաղադրիչի Հայաստանի միջազգային համատական դիրքի ավելացմանը եւ գործարարությամբ զբաղվելու համաթվի սեփականության բանի ցուցանիշի ավելացմանը, նաեւ ինդեքսի, որովհետեւ երբ որ դիտարկում ենք վերջնարդյունքը կադաստրի կոմիտեի 10-12 ծրագրի, տեսնում ենք, որ 13-20 որպես ելակետ վերցրած վերջնարդյունքը նորից 13-ը դրած, 88-6-ը ուրեմն դրված է որպես ելակետ, էլի վերջնարդյունքը 88-6։ Ուզում եմ հասկանամ համատական դիրքի եւ ուրեմն ցուցանիշի փոփոխություն չի ակնկալվում, ապա ինչ պետք է անել այս ուղղությամբ։ Շնորհակալություն։ Խաչատրյանը երևի սկզբից, հետո էս կշարունակեմ։ Շնորհակալություն։ Պարոն Պապյան, շնորհակալ եմ հարցի համար։ Ուզում եմ տեղեկացնել, որ Համաշխարհային բանկի կողմից պարբերաբար հրապարակվող գործառությամբ զբաղվել է կամ Doing Business զեկույցը ժամանակավորապես բանկի որոշմամբ չի շարունակում հրապարակվել։ Արժույթի միջազգային հիմնադրամի և Համաշխարհային բանկի հերթական տարեկան համաժողովի ընթ